Գեր արքունիքի մարզին Նորաբայ գյուղի մոտակասարում բեռնակված հրդեհի պատճառը ադրբեջանցիներն են, որոնք անվադողեր են այրել ու գլորել ձորը։ Հայտնեց Գեր արքունիքի մարզին Նորաբայ վարչական շրջանի ղեկավար Վազգեն Ասատրյանը։ Նրա խոսքով Երևանից չի հաջողվում հրդեհը մարել։ Հրդեհը բեռնակվել է ադրբեջանցիների դիրքերի մոտից 4 օր առաջ, գիշերվա ժամը 12-ին։ Մենք տեսել ենք, թե ինչպես են նրանք անվադողերը վառում ու գլորում ձորը, ասաց Ասատրյանը։ Նրա խոսքով քամին ակառակ ուղությամբ է փչում ու կրակը տանում է հիմնականում դեպի այն կողմ, որը ճշտամու վերահսկողության տակ է։ Չնայած դրան, նրանք ոչինչ չեն անում հրդեհը մարելու ուղությամբ, այսինքն հանգցնելու հնարավորություն չկա։ Մեր հրշեջ փրկարարները ուղղակի այդ տարածքին մոտենալ չեն կարող, վտանգավոր է։ Կրակը դեպի գյուղ պետք է գա, որ հնարավոր լինի ինչ-որ բան անել, ասաց Ասատրյանը։ Նրա խոսքով այդ հատվածին գից խոտհարքերից չեն հասցրել խոտն ամբողջությամբ հնձել, և եթե կրակը հասնի խոտին, գյուղացիները դրանից էլ կզրկվեն։ Հիշեցնենք, որ երեկ Գեղարքունիքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն հահազանգ էր ստացվել, որ վարդենից քաղաքի մոտակասարում հրդեհ է բռնկվել։ Պարզվել էր, որ հրդեհը բռնկվել է Նորաբակ և ներքին շորժը գյուղի մոտակասարում։ Դեպքի վայրեն ժամանել ԱԻՆՓՑ մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատի օպերատիվ խումբը։